մեքենաց։ Ողջույն, հարգելի ընկերներ եւ ոչ միայն, հարգելի հետեւորդներ։ Քիչ առաջ տեսա, որ Հովհաննես Շահինյանի հաղորդումը Շամշյանքում կայքում հրապարակվել է մի հոդված, որտեղ հիշատակվում է նաեւ իմ անուն ազգանունը, որ իբրև թե թալանել են Արաբկիրի նախկին թաղապետ Հովհաննես Շահինյանին։ Հա, պարզ է, Հայկ Բաղդասարյանը ես եմ։ Ինձ բոլորը հիմնականում ճանաչում են, ու ինչն է հետաքրքիր, Հովհաննես Շահինյանին ճանաչում եմ բավականին վաղուց, ունեցել եմ ջերմ ընկերական հարաբերություններ, ոչ միայն իր հետ, նաև իր ընտանիքի անդամների հետ, երբ որ ինքը այդ պետությանը պատճառված վնասի համար փախը փախների մեջ էր, միակ մարդը երևի թե ես էի, որ շփվում էի իր ընտանիքի անդամների հետ, իր մոր, իր քրոջ, դե պարզ է, ես շատ չեմ ուզում անձնական տարածք մտնեմ, ինձ պետք էլ չի դա, թե ինչ խառնի ճաղանջ կյանքով ապրել Հովհաննես Շահինյանը։ Ինչն է հետաքրքիր, այս Հովհաննես Շահինյանի հետ կապված շատ խառը տարբեր բաներ կան։ Վերջինս բավականին լուրջ խնդիրներ ունեցավ Հայաստանի Հանրապետական կուսակցության որոշ անդամների հետ, խնդիրներ ունեցավ ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ, խնդիրներ ունեցավ ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի հետ, եւ այդ ամբողջ ընթացքում ես մատերիս վրա կարող եմ հաշվել մարդկանց, որոնք եղել են իր կողքին։ Իր կողքին եղել եմ նաեւ ես, իր բոլոր դրսևորումներով հանդերձ, ունեցել եմ բազմաթիվ խնդիրներ կապված Հովհաննես Շահինյանի հետ։ Ինչա կատարվում։ Վերջինս ինձ դեկտեմբերի 2023 թվականի դեկտեմբերի վերջին զանգում է, որ ասում է, սենց խնդիր կա, այդ ժամանակ նոր վերադարձել էր Հայաստան, անգամ ես եմ դիմավորել իրեն, երբ որ ինքը գտնվում էր հետախուզման մեջ, պետությանը պատճառված վնասի հետ կապված մոտ 260 միլիոն դրամի վնաս ունի պատճառած պետությանը, եւ հիմա էլ սպասում է, որպեսզի վաղեմության ժամկետ անցնի, որ այդ մասով այդ գործը կարճվի գնամ։ Վերջինս խնդրում է ինձ, որ ես դուրս գամ իմ բոլոր բիզնես իրավիճակներից, կոմերցիոն միջավայրից, եւ միանամ իրեն, որպեսզի ինքը նախկին պնախարար գեներալ Արշակ Կարապետյանի հետ, ով այս պահին գտնվում է Ռուսաստանի Մոսկվա քաղաքում, իրանց համար ստեղծեմ մեդիա միջավայր իրենց համայնական ճակատ շարժման համար։ Ես տալիս եմ իմ համաձայնությունը, եւ մենք սկսում ենք մեր աշխատանքների ընթացքը։ Այդ ընթացքում ստեղծում եմ ես Live News լրատվական գործակալությունը, այդ ընթացքում նաև շփվել եմ իհարկե հեռախոսի միջոցով Արշակ Կարապետյանի հետ, ունեցել եմ հստակ երաշխիքներ, որ ներգրավելու եմ մարդկանց, որպեսզի կարողանանք ստեղծենք հարթակներ մեդիայում Արշակ Կարապետյանի այսպես կոչված PR-ը ապահովելու համար։ Բայց ինչ կատարվեց միջև փետրվարի 10-ը, այդ ժամանակահատվածը որևէ բան տեղից չէր շարժվում, հունվարի 10-ի հատվածում Հովհաննես Շահինյանը զանգահարում է ինձ եւ ասում է, որ իրենք ուզում են արդեն սկսել այդ գործունեությունը, մենք ձեռք ենք բերում համակարգիչներ, ի դեպ նշեմ, որ այդ համակարգիչների գումարները վճարել եմ ես, բայց վերջինս պնդում է, որ դա ինքն է առել, բայց ինքը ոչինչ չի առել։ Երբ ես ներգրավում եմ մարդկանց, իմ գործընկերների շրջանակներից, մարդիկ գալիս միանում են մեր թիմին եւ ստեղծում ենք նորմալ լրատվական կենտրոն, որպեսզի կարողանանք հետագա գործունեությունը, լուսաբանումներ, ռեպորտաժներ, հաղորդումներ, որոնք հիմա բազմաթիվ են ինձ պատկանող սեփական լրատվամիջոցում, եւ կարողանանք մեր գործունեությունը իրականացնել։ Ապրիլի 5-ին այս անհատները, այդ թվում նաև տխրահարչակ գեներալ Արշակ Կարապետյանը, ով այսօր նաև կասեմ, որ ինձ բլոկել է, անգամ թույլ տղամարդ է, որ ինձ վերցնում հեռախոսով բլոկում է, որ չկարողանամ իր հետ կապի դուրս գալ, ասենք էս է սրանց մակարդակը, ու ինձ ասում են, որ բանը ապրիլի 12-ին ասում են, որ ես էլ իրենց հետ պետքա գործ չունենամ, այսինքն վերջինները սպասում էին, որպեսզի իրենց ապրիլի 5-յան հիմնադիր համագումարը չակերտների մեջ իհարկե, քանի որ այս մարդիկ այնքան մուտիլովշիկ են, որ անգամ չեն հասկանում, եթե իրենք ազդարարայեմ կայքում հայտարություն չեն տարածել, որ կուսակցություն են գրանցում, անգամ այդ մասով ոչինչ գոյություն չունի։
Ինչևէ, ես գիտեմ, որ հիմա ինձ փնտրում է Արաբկիրի ոստիկանության բաժինը կամ քնչականը, ես չեմ կարող ասել ով է փնտրում, հարգելի ոստիկանություն, հարգելի իրավապահներ, հարգելի վարույթն իրականացնող մարմին, Արշակ Կարապետյանը Հովհաննես Շահինյանի հետ ստեղծելով համցավոր համագործակցություն, ինձ խնդրել են, որպեսզի իրենց համար ստեղծեմ վերատվական կենտրոն։ Այնուհետ, իրենք դա որպես իրավաբանական անձ չեն գրանցել, ներգրավել ենք մարդկանց աշխատանքի, հետո ավելի ուշ այդ մարդկանց հետ մենք չենք ընկել որևէ տիպի աշխատանքային պայմանագիր, և այդ մարդկանց մենք պարտք ենք աշխատավարձնել և չենք վճարել, այսինքն մենք մարդկանց աշխատացրել ենք ու ոչինչ չենք վճարել, խնդրում եմ ուղիղ հաղորդում ընդունեք, այդ թվում և ինձ։ Արշակ Կարապետյանի բարեկամներից մեկը ինչ որ սենց մտ փոքր գումար բերեց, վճարեց, դա է եղել որպես վճարում, և վերջիններս ոչինչ չեն արել, և հիմա էլ փորձում են իրենց իրացիոնալ քայլերով, իրենց այս աննորմալ տրամաբանությամբ մարդկանց վրա ցեղ շպրտել, ազդել մարդկանց բարի համբավի և հեղինակության վրա։ Երևան քաղաքում ամեն երկրորդի մոտ, որ ասեք Հովհաննես Շահինյան անուն ազգանունը, այն որ 99%-ը հաստատ զզվելով ասելու են ով է դա։ Հիմա ես հորդորում եմ մեր հայրենի ոստիկանությանը և նաև հրապարակում եմ իմ հեռախոսի համարը 091-ով 40-53-53, զանգա արեք հարգելի իրավապահներ, և ես կմոտենամ և ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ես որևէ մեկից ոչինչ չեմ թալանել, թալանով զբաղվում է Հովհաննես Շահինյանը, քցում են Հովհաննես Շահինյանն ու Արշակ Կարապետյանը, աշխատացնում են մարդկանց, իրենց փողերը չեն տալիս։ Ես չգիտեմ ծրագրն հատականը ոնց կտան իրավապահները, բայց շատ մեծ հույս ունեմ, որ լրիվ օբյեկտիվ և բազմակողմանի քննությունը լույս կսփռի այս բոլոր հարցերի վրա։ Շնորհակալ եմ, կներեք, որ ձեզ զբաղեցրի ես մի քանի րոպեները, մոտ 7 րոպեից ավել, լավ եղեք, հույս ունեմ կհանդիպենք, լավ մնացեք։